Ողջույն եւ քաջառողջություն եմ մաղթում մեր հայրենատեր հայրենակիցներին, հաշվի առնելով այն փաստացի հանգամանքը, որ ուղիղ եթերս կտրատվում է, ըստ էության տեխնիկական միջոցների կիրառումը տեղի ունենում եւ խանգարում եմ ուղիղ եթերը, ստիպված առաջի անգամ իմիջիալոց այս ֆորմատով եմ հանդես գալիս, այսինքն տեսաձայնագրությունս կտեղադրեմ իմ Facebook-յան էջում։ Բոլորը գիտեք, որ ես շատ հաճախ եմ հյուր լինում Live News լրատվականում, փաստաբանը եւ դու հաղորդաշարի շրջանակներում, պատվարժան փաստաբան տիկին Աննա Ծառուկյանի հյուրընկալությունն եմ վայելում եւ գիտեք, որ այդ հաղորդումներից առնվազն այս վերջի մի քանիսի ժամանակ մենք անդրադարձել ենք նաեւ ինձ վերաբերվող այն քրեական գործ կոչված ֆարսին, որի հետևանքով այդ ապօրինության հետևանքով ես իմ կյանքի 15-16 տարիներ անցկացրեցի բանտերում։ Խոսքը վերաբերվում է իբրև թե հոկտեմբերի 27-ի ամենակարևորագույն վկա հանդիսացող, իբրև թե ես հեսա կհիմնավորեմ, որ նրան փորձել են դարձնել հոկտեմբերի 27-ով ամենակարևորագույն վկան, խոսքը վերաբերվում է Սամվել Ստեփանի Առաքելյանին, ով հանրության լայն շրջանակներն հայտնի է Շակալ անվանմամբ, նրա սպանությանը։ Այդ սպանությունով ինձ մեղավոր են ճանաչել, իմ չկատարած հանցագործության համար իբրև պատվիրատու եւ համակատարող։ Հիմա այս եթերը կլսեն բազմաթիվ իրավաբաններ, եթե իրենց պրակտիկայում հանդիպել է մի հատ դեպք, երբ որ սպանություն է պատվիրվում եւ միաժամանակ համակատարվում է, ուրեմն սա կլինի երկրորդ դեպքը։ Մի խոսքով, այսպես աբսուրդի մասին է խոսքը։ Եվ քանի որ մենք որոշել ենք այդ հաղորդումը պետք է կայանա, անցանք արդեն գործնական քայլերի։ Ուրեմն տեղեկացնում եմ ձեզ, որ թիվ 132 կներեք 08501 քրեական գործը, որը վերաբերվում է հենց այդ սպանությանը եւ որով ես մեղավոր եմ ճանաչվել, այդ նյութերը, այդ ամբողջ գործի նյութերը դրան գումարած հոկտեմբերի 27-ի վերաբերյալ այդ քրեական գործի պատճենները մյուսը բավականին մեծածավալ մի խոսքով նյութեր տարբեր տարիների ընթացքում գտնվել են տարբեր տեղեր։ Ժամանակ ա եղել, երբ որ թաքստոցում ա եղել, ժամանակ ա եղել բաժանված տարբեր տեղեր ա եղել, որպես այդ փաստաթղթերը չկորցվեն։ Ժամանակի ընթացքում անընդհատ փոփոխվելով, մի տեղից մյուս տեղը տանելով, տարբեր քրեական գործերով, գիտեք, հետագայում անցա դաժե իմ ազատվելուց հետո 2016 թվականից հետո տարբեր խուզարկությունների ընթացքում խորհրդավոր ձևով որոշ փաստաթղթեր կորավետ արխիվից, մի խոսքով, երբ որ ընդհանրացեցի այս քրեական գործի նյութերը, բացվեց մի շարք նյութեր պակասում են, որպեսզի ամբողջական դա ներկայացնենք, հաշվի առնելով նաև այն փաստացի հանգամանքը, որ տիկին Աննա Ծառուկյանը բարձրագույն որակավորում ունեցող պրոֆեսիոնալ փաստաբան է, իրավաբան է, հետևապես, երբ որ մենք հանրությանը ներկայացնում ենք փաստեր, մենք ցանկանում ենք, որ դա անգամ հրապարակվի, որ հասարակությունը հասկանա։ Ամեն դեպքում գնալով իրավական գործընթացի ճանապարհով, ձեզ տեղեկացնում եմ, որ այս նայեք, ուրեմն նոյեմբերի 18-ին, սա կտրոններն է, նոյեմբերի 18-ին, սույն թվականի, ես գրավոր ընթացակարգով դիմել եմ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, ինչպես նաև Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջի ատյանի դատարանի նախագահ Մնացական Մարտիրոսյանի, խնդրելով հնարավորություն ստեղծել, որպեսզի ես եւ դատարանի եւ գլխավոր դատախազության արխիվում այս պայդրությամբ դեռևս պահպանվող այդ քրեական գործի նյութերին ծանոթանամ եւ լուսանկարահանման միջոցով ստանամ այդ նյութերի պատճենները։ Սրանից անցնում է ձեզ տեղեկացնեմ, իմ մոտ ամբողջ գրառումները կա, ուրեմն ամսի 20-ին, 2 օր անց 010-311-206 հեռախոսահամարից ժամը 12:58-ի սահմաններում ինձ զանգահարում է գլխավոր դատախազության ներկայացուցիչը եւ փորձում է պարզաբանումներ ստանալ քրեական գործի վերաբերյալ նպատակների վերաբերյալ, մինչդեռ ես գրավոր դիմում պատճենի մոտ պահպանված է, գրել եմ, որ առկա են այդ քրեական գործի նորոգման հիմքեր եւ այդ նպատակով խնդրում եմ ինձ տրամադրել։
Քանի որ դա առանձնապես ծանր հանցագործությանն է վերաբերում այդ քրեական գործը, ինքը պահպանման ժամկետ չունի, վաղեմության ժամկետ չունի, այսինքն սովորաբար եթե փաստաթղթերի պահպանման ժամկետ կա 5 տարի եւ այլն, սա միշտ պահպանվում է, սա պահպանման ժամկետ չունի, առավել եւս հաշվի առնելով, որ սա ուղղակիորեն առնչվում է հոկտեմբերի 27-ի բացահայտմանը։ Պատկերացնում եք ինչ под пристальным вниманием ոնց է պահպանվում այս քրեական գործի նյութերը։ Բացաբանումներ են ստանում, ես պատասխանում եմ իրանց հարցերին եւ ասում են մի քանի օրվա ընթացքում ձեզ կհրավիրենք։ Այսօր արդեն դեկտեմբերի 3-ն է, ես 2 անգամ ես հեռախոսահամարով փորձել եմ հետադարձ կապ հաստատեմ, հետադարձ կապ չի ստացվում։ Արդեն այսօր դեկտեմբերի 3-ն է, փաստացի կերպով ես չեմ ինձ զանգ չի գալի, նամակ չեմ ստանում, որպեսզի գնամ այդ նյութերին ծանոթանամ եւ այդ նյութերը ձեռք բերեմ։ Բացի դա դեռ նամակ պատասխան որևէ անգամ զանգի տեսքով ես արձագանք չեմ ստացել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի նախագահին ուղղված իմ գրավոր դիմումից։ Շատ հետաքրքիր է։ Մի խոսքով ես ցանկանում եմ դե բնական է տեղեկացվել են հաշվի առնելով նաև այն հանգամանքը որ ես արդեն տեղեկություններ ունեմ որ մի քանի ամիս արդեն իմ նկատմամբ իրականացում ակնհայտ ապօրինի օպերատիվ հետախուզական միջոցառումներ մեթոդը չեմ կարող ասեմ արտաքին դիտարկումը հաստատ ֆիքսել եմ ներքին դիտարկում կլինի միջավայրում ներդրած գործակալական ցանցով կլինի չգիտեմ դա իրանց օպերատիվ աշխատանքի եղանակներն ու մեթոդներն են, որ ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, երբ որ ես տեղեկացա, նույն ճանապարհով էլ փոխանցել եմ, որ թող շարունակեն իրանց ՕՀՄ-ները ինչ ուզում են անեն, եւ եթե չշարունակեն կնեղացնեն, կվիրավորեն իմ գիտակցությունը, որովհետեւ այդ ՕՀՄ-ների արդյունքում սեղաններին դրվող ուրեմն զեկուցակներն ու տեղեկանքները իրանց մեջ մենակ հայրենասիրության ոգի են արտնասնել, ուրիշ ոչ մի բան։ Ես հակապետական տար չեմ, հակազգային տար չեմ ի տարբերություն այսօրվա քաղաքական իշխանությունների, ես ամբողջ իմ գիտակցական կյանքը ծառայել եմ Հայաստանի Հանրապետությանը, իմ մասնագիտական ոլորտով, մյուսը։ Մի խոսքով ըստ էության գաղտնալսումների եւ այլ եղանակներով իրանք հաստատ տեղեկացել են այն նպատակների մասին, ինչի մասին ես հիմա խոսում եմ։ Այո, այդ գործը նորոգվելու է եւ շատ վատ անակնկալ ունեմ բոլոր այն ծառայության ներկայացուցիչների եւ այն պետական պաշտոնատար անձանց համար, ովքեր խոչընդոտ են հանդիսանում, որ այս փաստաթղթերը, որը օրենքով պարտավոր են ինձ ծանոթացնելու, որպեսզի ես այդ փաստաթղթերին չծանոթանամ։ Ես հիմա կոչով դիմում եմ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանին, նորից գլխավոր դատախազին, Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարին, Հայաստանի Հանրապետության նորանշանակ ազգային անվտանգության ծառայության տնօրենին, Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի նախագահին, քանի որ ես այդտեղ տենում եմ ապօրինություններ, որպեսզի իրենց լիազորությունների շրջանակներում ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները, այն նպատակով, որպեսզի չոտնահարվի այդ փաստաթղթերին ծանոթանալու իմ սահմանադրական իրավունքը։ Տեղեկացնեմ ձեզ նաև, որ ամեն դեպքում այդ հաղորդումը կայանալու է, շատ մի հուզվեք։ Ես հասկանում եմ նախընտրական շրջանը, քաղաքական խիստ լարված շրջանը, քերակին անդր փոլիտիկյան կոնտեքստում, այս սերազգացողությունների, այս բացր փուլի վրա դուք մոռացել եք, որ պետություն է սա, փորձում եք, որ այս դրա մասին չխոսվի։ Ես ձեզ այդ անակնկալը կմատուցեմ։ Խոսվելու է, ես ձեզ վստահեցնում եմ, որ նաև այս իմ հայտարարությունից հետո կամայականությունների հարթությունից ձեզ ստիպելու եմ վերադառնալ իրավական հարթություն։ Ինչպես գիտեք, հոկտեմբերի 27-ով անջատված մաս կա, եւ այդ մասով ես անգամ դիմում եմ ներկայացել, ինձ չեն հրավիրում հարցաքննության։ Տեղեկացնեմ, որ երբ որ թիվ 132/501 քրեական գործով իրականացվի արդարադատություն, իդեպ ասեմ, որ այս քրեական գործով 2004 թվականի նոյեմբերի 18-ին այդ գործով իմ շահերի պաշտպան փաստաբան պարոն Հայկ Ռուբենի Ալումյանը Մարդու իրավունքների եվրոպական դատարան գանգատ է ներկայացել ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Մինչև այս պահը դեռ մենք կոմունիկացիաները դադարեցված է, սպասում ենք որոշման վճռի հրապարակմանը։ Պրակտիկան ցույց տվեց, որ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը, որը հանդիսանում է բարձրագույն արդարադատության մարմին, ըստ էության նաև որոշումներ է կայացնում բխող քաղաքական իրավիճակներից, դա պրակտիկան ցույց տվեց, որտեղ վերլուծությունները դրան են հանգեցնում։ Ես չգիտեմ, այսքան ժամանակ դեռ վճիռը չի հրապարակվում,
Ըստ էության ես ձեզ ասեմ իմ տեսլականը, եթե այս վճիռը հրապարակվի այս ժամանակահատվածում, դուք պատկերացնում եք հոկտեմբերի 27-ով ինչ նոր զարգացումներ է տեղի ունենալու։ Որովհետև հեսա որ ես կկարդամ են պաշտոնատար անձանց անունները, ովքեր այս քրեական գործով կատարել են պաշտոնական հանցագործություններ, ակնհայտ կեղծ մեղադրական եզրակացություններ, ակնհայտ կեղծ մեղադրական մի խոսքով ապացույցներ դրվել այս գործի մեջ, փորձագիտական կեղծ եզրակացություններ, դատաբժշկական հատկապես, դատաձգաբանական, դատահետքաբանական, դատաքիմիական, այս ամբողջը ջրերես է դուրս գալու ու դուք կհասկանաք հոկտեմբերի 27-ը ինչ են տարեսուղության, որ հոկտեմբերի 27-ը չբացահայտվի։ Իմիջիալից մի կարևոր հանգամանք էլ նշեմ, այս քրեական գործով, որ անջատված մասը հիմա վերաբացվել է հոկտեմբերի 27-ով, այդ քննչական խումբ է ձևավորված, քննչական խմբի ղեկավարի տեղակալը հանդիսանում է Սուրեն Նավոյանը։ Ով է Սուրեն Նավոյանը։ Եթե հիշում եք 2017 թվականին Մալացիա Սեբաստիա համայնքում կոնֆլիկտ տեղի ունեցավ իմ եւ Ելդաշիքի անդամների միջև եւ Հայաստանի Հանրապետության երրորդ հանրապետության պատմության մեջ առաջի դեպքն էր, երբ որ վարչապետի աթոռին սոսնձված անձը Գելխեխտը 16-րդը Գելխեխտը եկավ դատարան եւ ցուցմունքներ տվեց։ Սա առաջի դեպքն է, որ վարչապետ որպես ինքը գնացել է դատարան եւ ցուցմունք է տվել։ Ես երկրորդ դեպք դեռ չգիտեմ։ Այդքան շահագրգռված էր էլի։ Ուրեմն այս քննիչը Սուրեն Նավոյանը այդ ժամանակ քննում էր հենց այդ քրեական գործը իմիջիալից պաշտպանական կողմի միջնորդությամբ դատարանում է նաեւ հացաքննվել այս քննիչը, որով բացահայտվեց կապերը անմիջական կապերը Նիկոլ Փաշինյանի հետ վարչապետի հետ հետագայում այս գործից հետո նա նշանակվեց ազգային անվտանգության ծառայությունում քննչական վարչությունում որպես քննիչ։ Սա այն քննիչն է, երբ որ 2018 թվականի տեղափոխության ժամանակ հրապարակայնորեն հրաժարվեց իր վկայականից եւ միացավ հեղափոխություն կոչված այդ խառնամբոխին։ Այդ քննիչն է։ Հիմա այս քննիչը հանդիսանում է այս գործով, այս առանձին վարույթով, բացված վարույթով քննչական խմբի ղեկավարի տեղակալը։ Մնացածը արդեն պատկերացեք, ֆանտազիաները ձեր խոտ տվեք, հասկացեք ինչ է կատարվում այս գործի նախաքննության հետ կապված։ Եվ ինչի է այս անհրաժեշտությունը առաջացել, տեղեկացնեմ ձեզ, որ բոլորը արդեն գիտեք, որ այս ամեն ինչը տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանի իշխանավարության ժամանակ։ Եվ այսօր Պողոս Պողոսյանի սպանության հետ կապված քրեական հետապնդումները հարուցվել մի շարք փորձագետների նկատմամբ, գիտեք այդ ամեն ինչը, եւ արդեն Պողոս Պողոսյանի անգամ դիակն է արտաշինվելու, օգնի նոր փորձաքննություն նշանակել, քանի որ ապացուցված է արդեն, որ տրվել է ակնհայտ կեղծ փորձագիտական եզրակացություն դատաբժշկի կողմից։ Ով է դատաբժիշկը։ Այդ դատաբժիշկը տխրահռչակ Գագիկ Հարությունյանն է, ում որդին իմիջիալոց աշխատում է ուժային կառույցներում, եթե չեմ սխալվում քննչական ապարատում է Հայաստանի Հանրապետության։ Այս նույն Գագիկ Հարությունյանը ին վերաբերյալ քրեական գործով էլ է տվել ակնհայտ կեղծ դատաբժշկական փորձագիտական եզրակացություն, որի հիման վրա ես 15-16 տարի անցկացրել եմ բանտերում։ Սա նորոգման հիմքերից մեկն է։ Այսինքն ինչ է ստացվում, եթե դուք իրականում Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քաղաքական հետապնդումներ եք իրականացնում, եթե հալածանքներ ա տեղի ունենում, հիմա հարց եմ տալի տրամաբանող ցանկացած մարդու, ի՞նչն է խանգարում, եթե դա իրականություն է, դա մի մանիպուլյացիա չի, դա կեղծիք չի, դա քաղաքական ինչ-որ խարդավանքներ չի, ի՞նչն է խանգարում, որ դուք այս նյութերը չեք տրամադրում, ի՞նչն է պատճառը։ Եթե դուք իրականում դուք այնքան այն աստիճանի եք գնում ստորությունների, որ այսօր անգամ սրբազանների գործով, 18 արդարների գործով տեսնում ենք հրապարակայնորեն ինչ կեղծիքներ եք գնում։ Էլ ձայնագրությունների կեղծում, էլ մոնտաժումներ, ակնհայտ կեղծ մեղադրական ապացույցներ, այս ամեն ինչը մեր պրակտիկայում է։ Որ մի ձև պահեք կալանքի տակ տանեք քրեական հետապնդման։ Բայց եթե դուք իրականում Ռոբերտ Քոչարյանի դեմ տենց մոտիվացված պայքար եք տանում, Պողոս Պողոսյանի գործ եք բացում, մարտի 1 եք բացում իբրև թե, ես չգիտեմ ում եք մաքրում դրանով իրավական տեսանկյունից, ես ես փաստացի ներկայացնում եմ մի հատ քրեական գործ կոչված ֆալս, որը տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, եւ մենակ այս քրեական գործը, որ Ռոբերտ Քոչարյանը մամուլի ասուլիսի ժամանակ ասում է, գիտեք, մեր ժամանակ պատվերներ չի եղել, համենայն դեպս
որն է հեռախոսազանգի կոնտեքստում էր ասում, ես այսի ապացուցված փաստ է։ Որովհետև սա այնքան հնչեղ գործ է, այսի մի հատ քրեական գործն է Հայաստանի երրորդ հանրապետության պատմության մեջ, դատա իրավական համակարգի պատմության մեջ, որ այս գործի շրջանակներում քննվել է մոտ 10-11 քաղաքական սպանություններ։ 10-11 ընդհանուր խորխորունում սպանությունը այս գործով քննվել է, որով ինձ մեղադրանք առաջադրված եղել։ Հասկանում եք գլոբալությունը։ Այսինքն ինչ էին որոշել։ Այդ ամբողջ համաբույլը, այսենց դնեին այս քրեական գործ կոչված ֆարսի մեջ, մեկ պատվիրատու գտնեն, մեկ խումբ կատարողներ եւ այս բոլոր քրեական գործերը այսպես մի անգամ այսպես ջրեին այդ մի ուղությամբ գնալ։ Ընդհանուր իմիջիալոց ասեմ, այս գործով նաեւ անցել է բանիկ վարչապետի Անդրանիկ Մարգարյանի խորհրդականի սպանության գործը, այս գործով մոտ 11 սպանություններ, Արկադի Տեր-Թադևոսյանի դեմ մահափոցը, այսպես մի հատ համաբույլ էին արել, որը չէր բացվում, մցել են այս գործի մեջ։ Այդ մեր նկատմամբ այդ քննությունները գնացել են։ Իր համար ըստ էության հիմա իրանք վախենում են այս նյութերը հրապարակվի։ Հրապարակվելու է եւ փաստաբանը եւ դու հաղորդաշարի շրջանակներում այս հաղորդումը գնալու է։ Ես ձեզ խոստանում եմ։ Ձեր համար շատ վատ անակնկալ եմ ասում։ Քարը փեշերներիցը թափեք, իրավական ճանապարհով ես ճիշտ եմ։ Իրավական ճանապարհով հասնել ենք այս փաստաթղթերի, որ մեր ձեռը լինի։ Հիմա կա բավականին մեծ ծավալ, բայց ես ուզում եմ ամբողջականը ներկայացնենք հանրությանը։ Սա շատ կարևոր բան է, իմիջիալոց, երբ որ այս ամեն ինչը հասնի մեզի, սա լակմուսի թուղթ է լինելու նաև քաղաքական դաշտի համար։ Այսօր իրենց անդիմադիր հորջորջող, անդիմադիր այս դաշտը տենց օկուպացրած, Տիտղոսակիր ընդդիմությունը կլինի, արտախորհրդարանական ընդդիմադիր թևերը կլինեն, լսեք այս հայտարարությունը, եւ եթե դուք իրականում ցանկանում եք, որ երկրում այս ժողովրդավարության բաստիոնում արդարադատություն իրականացվի, եթե շահագրգիռ եք հոկտեմբերի 27-ի չբացահայտման պատճառները հրապարակայնացվի, հասկանաք ով է կոծկում եւ ինչ նպատակներով, աջակցեք կարողանամ օրինական ճանապարհով ստանամ այս փաստաթղթերը, դրանք ինձ օրենքով հասնում է։ Գրավոր դիմել եմ, նորից եմ կրկնվում, ամսի 18-ից մինչև հիմա ոչ ձեն, ոչ ծպտում։ Մենակ գլխավոր դատախազնազանգ է, հետախուզություն ավարեմ, մի հատ հասկանա ինչի համար է, ես էլ անկեղծ պատասխանել եմ, որ գործը նորոգվելու է։ Էսի շատ կարևոր արձանագրում։ Բայց իրանք լավ չեն հասկանում, որ հնարավոր է նաև, նայեք արդեն 2004 թվականից միեդում է այս գործը։ Բավական հանկարծ տես պատահաբար Հայաստանի ճակատագրից բխող այս ժամանակահատվածում գանգատոյի վերաբերյալ վճիռ կայացվի։ Ինչ է կանելու այդ հոկտեմբերի 27-ը։ Դուք հասկանում եք, որ նորից սաղ վերաբացվելու է։ Հեսա վերջում որ կկարդամ են ցանկը, ովքեր քրեական հետապնդման են ենթարկվելու, երբ որ անգամ այս նյութերով մենք հիմա հաղորդում տանք հաղորդաշարի շրջանակներում, այդ ժամանակ կտենակ ինչա տեղի ունեցել իրականում։ Սա շատ կարևոր արձանագրում է, ասում եմ նորից, սա լակմուսի թուղթ է քաղաքական ընդդիմադիր այս շարժումների համար, ովքեր այսօր փորձում են ներկայանալ ընդդիմադիրներ, իմիջիալոց ես ասեմ, այդ դաշտում ես շատ լավ ընկերներ ունեմ, նվիրյալ ընկերներ ունեմ, որոնց հավատում եմ։ Եվ կան մարդիկ, որոնց ես չեմ հավատում, իսկ դուք գիտեք, ես քաղաքական դաշտում չկամ, չեմ լինի, երբևէ հիշեք դա։ Ես գտնում եմ, որ ամեն մարդ պետք է զբաղվի իր գործով ու իր նվիրումը դնի իր գործի մեջ։ Ոչ թե մի օր լինի զինվորական, մյուս օրը լինի քաղաքական գործիչ, այն մյուս օրը լինի բարերար, այն չորրորդ օրը հասարակական գործիչ, այն հինգերորդ օրը լինի եսիմ ով անհասկանալի ճամբարափող, մի խոսքով ես չեմ սիրում այդ բարդակը, ես գտնում եմ, որ ամեն մեր երկրի այս փլուզման, մեր երկրի այս կազմալուծման եւ Արցախ աշխարհի կորուստից պայմանավորված եղել նման երևույթներով, որ ոչ ոք իր տեղում չի ուզեցել մնալ։ Ես իմ սկզբունքներից չեմ շեղվում, իմ գաղափարներից չեմ շեղվում։ Շատ նամակներ եմ ստանում, թե ինչի ես եթերներ չեմ մտնում, ես մոտավորապես հասկացաք ինչով պատճառաբանեցի դա, որովհետև ես գտնում եմ արդեն անիմաստ է այս եթերների միջոցով իմ հանրային խոսքը, հասկացեք 5 տարի է ես խոսում եմ ու գիտեք ինչքան բաներ է իրականացել, երբեմն զանգվածային լրատվամիջոցների տարբեր լրատվականներին եմ հարցազրույցներ տալի, ես հիմա լրիվ ուրիշ բանով եմ զբաղված, ես զբաղված եմ ավելի շատ իմ մասնագիտական գիտելիքների բարելավմամբ, որովհետև ես անխուսափելի եմ համարում
անխուսափելի եմ համարում մեզ սպասվող ապագա աղետը, իդեմս նաև պատերազմի, եւ գտնում եմ, որ ամեն մեկը պետք է իր վրա աշխատի Հայաստանի Հանրապետության պաշտպանության հետ կապված։ Քաղաքական գործիչները թող իրանց գործով զբաղվեն, զինվորականները, իրանց ամեն մեկը թող իր սահմանագծված, սահմանազատված հատվածում Հայաստանի Հանրապետությանը իր բացառիկ ծառայությունները տա, կլինի իր առողջության գնով, իր գիտելիքի գնով, իր կյանքի գնով։ Ես այս ռեմեյքները չեմ սիրում։ Ամեն օր նույն թեմաները, ոչ մի բան չի փոխվում։ Գործելու ժամանակը անցել է անգամ, արդեն որ ես խոսում եմ, արդեն շատ ուշ է։ Ես դրա համար ես sense որոշում եմ կայացրել, ես գործ ունեմ ազգի հետ, ժողովրդի հետ ես չեմ ուզում շփվել, որովհետև այս ժողովրդի կեցվածքը նայում ես, ուզում ես հասկանաս մի հատ, ասես ես էլ եմ հայ, սրանք էլ։ Իմ միջավայրն էլ է հայ, սրանք էլ։ Այս եկեղեցու շուրջ կատարվող զարգացումները մյուսը մի խոսքով կանադառնանք ըստ հերթականության եւ ամեն ինչի։ Սա շատ կարեւոր արձանագրում էի ուզում ձեր համար անել եւ շատ կարեւոր մի հատ թեմա եմ ուզում անդրադառնամ, ուրեմն նայեք ինչա տեղի ունենում։ Ես հաղորդման ժամանակ Տիկին Ծառուկյանի մոտ հաղորդաշարներից մեկի ժամանակ հայտարարեցի, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցել մի հատ շատ մեծ գլոբալ հանցագործություն, շատ կարևոր բան եմ ասում, պետության դեմ եղել է պետական դավաճանություն ըստ էության, նրանցից մեկին եմ անդրադառնում, որը ուղղակիորեն առնչվում է իմ շահերին։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում 15/05/2018 թվականին, դա փաստաթղթավորվածն եմ դեռ ասում, հիշեք 2018 թվականի մայիսի 15-ին, իմիջիալոց ես գիտեք սովորաբար սենց եմ խոսում, գրառումներ եմ կատարել, սենց աշխատանքային սեղանի մոտ եմ էլի, ես նրանք առանձնացրել եմ, որ հստակ լինի ու շատ կարևոր մի հատ արձանագրում անեմ, իմ էջը, իմ 4 էջերը, եթե նկատել եք, ես Facebook-յան 4 տարբեր էջեր ունեմ, պարբերաբար բլոկում են եւ խորհրդավոր ձևով որպես արատավոր պրակտիկա սա ձեզ ներկայացնեմ, ուրեմն ոստիկանության հիմնականում փաստաթղթերը վերում է, որ ոստիկանության պահով է, հնարավոր նաև հատուկ ծառայություններն են անում, բրդում են, ասենք, ոստիկանական համակարգով է դուրս գալի, ոչ երևա հատուկ ծառայությունների օպերատիվ աշխատանքն է, դա ամենայն դեպս փաստաթղթերով միշտ ինչ է երևում։ Քանի որ ես գրանցված եմ Մալեցիա Սեբաստիա վարչական շրջանում, ընդեղ է իմ տունը, խորհրդավոր ձևով կլինեմ Դուշանբեում, կլինեմ Վատիկանում, կլինեմ չգիտեմ որտեղ ես եթեր եմ մտնում, հայոյա խառն արտահայտություն, դե գիտեք հայոյա խառն արտահայտություն չի կարելի, վարչապետը զապրետ է դերասել չի կարելի, չի կարելի, տոմփելուց խոսալ չի կարելի, սպառնալիքներից գիտեք, դու մենք էլ պետք է սրբագույնս հետևենք, չէ, մարդասիրության, հայասիրության, քրիստոնեության, քրիստոնյայի մարմնավորման մասին եմ խոսում, գիտեք։ Գերխեղտի 16-րդի Լորիսի մասին եմ խոսում, բացառիկ պատահականությամբ Մալեցիա Սեբաստիայի, Մալեցիա Երևան, ոստիկանության Երևան քաղաքի ուրեմն վարչության Մալեցիայի բաժնում, խորհրդավոր, ասենք, տեսուչ, ոստիկանության տեսուչ, տենց մոնիտորինգ անում, էլ բան ու գործ չունի, հասկանում եք, բան ու գործ չունի, այդ մարդը պետությունից փող է ստանում։ Ասենք ընտանեկան բռնությունների բաժնի կամ անչափահասների գծով տեսուչա, ինքը էլ բան ու գործ չունի, 24 ժամ նստած մոնիտորինգ անում մանախի Facebook-յան հրապարակումները, դա ինքը դրա համար է, դա ինքը ոստիկանական ակադեմիան ավարտել է, հենց այդ գծով, մանախի գծով ավարտել, որովհետև տրամաբանություն չկա, հասկանում եք, մարդը գնում է, ասենք, առավոտ ծառայության, իր ծառայական ֆունկցիաների մեջ չի մտնում, առավոտից իրիկուն նստի, թե մանախը մոնիտորինգ անի, մանախը ինչ խոսած, զեկուցագրեր գրի, ներկայացնի քննչական ապարատ, չէ, նախ ներկայացնում է ոստիկանապետին, նա ուղարկում է ենթակայության, ըստ վերադասության, հետո գնում է ենթակայության, մեկ է քրեական գործը մեր սիրո, պատրաստ է։ Տոմսերը ստացեք, առաջացեք, փաստաբաներ պետք է դες քննչական կոմիտե, քրեական գործահերթական, ասել ես քխա, հա, տենց տական, կատում եմ քեզոց, այս համատեքստում պատկերացնում եք, չեմ ուզում ծավալվեմ, ներվես պետական չի։ Քանի որ այս արատավոր երևույթը կա, պրակտիկան կա, նայեք, քանի քրեական գործերով եմ ասում, սա հիմքը է։ Թող հիմա ես էլ ուշադիր զեկուցագրով ներկայացնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում հերթական անգամ եմ սա կրկնում, ակնհայտ ապօրինի եղանակով տեղի է ունեցել
Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը, պաշտպանությանը, տարածքային ամբողջականությանը, հատուկ ծրագրերի իրականացմանը վերաբերող հուժ գաղտնի փաստաթղթի ակնհայտ ապօրինի արտահոսք։ Ոչ մենակ տեղեկատվության, այլև այդ փաստաթղթի, որը հուժ գաղտնի է։ Եվ դա տեղի ունեցել այս փաստաթղթերի 2018